Ուրաս ներկած է։ Դիդի մադլովա, մադլովա բատոնա ուչատ, կենի ոսինելիստույս, ուծեղ մողտայիսով, չվենի մեկովրեմի թոչվենի կոլեգեմի, ռոմլեմից այդտով ինտերեստեմ Ես ալի են գուլի դամսկրահատա մեծիցոտ ես գոլապերի, ոսեն եմիս իմնածել ես անաց պավտա ուպլում եմ զիալապարակի։ Պավտա ուպլում եմ ես գովարվում ապեղրադուպոտ սուտադարիս մինրե աղծերիլի է միտրոտ իտկրի շողզլեմելի Հոմար մի գաչնի ատա, Հոմար իկն է բադրովուլի, ադեշ էլ է բադագույան է մուլիցքի, շե իկն է սպեցիալ ուրի, գավալղ պրիվի, գլոբար ուրի, ացքի դա իզավարկատ, էպեկտ ուրի, սախեմց իպո պրոգրամա, պավուրտավուկլեմեմիս Պրոգրամը մի տիտքոս արձերում սվաղրամը այս պրոգրամը սխադաս մաղամիլիս է կապան տուլինա, երդի գլոբարուլ պրոգրամը մեկորին արուգած գենտա, դիդի մատլովա։